Արաբկիր վարչական շրջանի Գրիբաեդովի 11-ահասցեում արդեն աշուն է, ոռոգման ջուր չլինելու պատճառով կանաչը դեղին է հագել։ Ծառերը բնակիչներն են տնկել, ցավով են նայում, որ իրենց տարիների աշխատանքը չորացել է։ Արդեն շուրջ 5 տարի է մեր բակը ջուր չի մտնում։ Եթե բողոքարկումները շատ են լինում, գալիս են մի քանի կետ թխթխկացնում են, մի քիչ ծորում, հա, եւ դա համարվում են ավարտված։ Տարիներ առաջ ռոկման ջուր ունեցել են, պուրակի բարեկարգումից հետո ջրատարը ցամաքել է։ Այստերից ջուրը շատրվանի պես գցում էր։ Մի քանի տարի առաջ մի խումբ էր, տենդերով շահել էին։ Այս սալիկա պատեցին, ասած իրան ջրագծերը չփորձարկեցին։ Հեսա լավ-լավ, հետո իրան գնացին, պարզվեց նրանք նախ օգտագործած են եղել արդեն։ Ցանցի նման ծակ։ Շինարարության ընթացքում բնակիչները նկատել էին եւ զգուշացրել, որ մոնտաժումը սխալ է կատարվում, սակայն նրանց լսող չի եղել։ Երբ որ շինարարությունն էին կատարում, մեր բնակիչներից դիմեցին, որ դա սխալ է կանում, սխալ բռնակցում է կատարում, ջրատարները սխալ կպցնելու հետևանքով մեր բակը ջուր չի մտնում։ Եթե խողովակն է, դուք պատկերացնում եք, չէ՞, ոչ թե տակից է դրված, կծված, այլ վերևից, թե ինքան ճնշումը լինի, որ վերև կսի, ու չկա այդ ճնշումը։ Երեկոյան ժամերին պուրակը մարդաշատ է դառնում, բնակիչները վստահ են, ջրի առկայության դեպքում այն ավելի հյուրընկալ կդառնա։ Այստեղ ուսանողներ են գալիս, ծնողներ, փոքր երեխեք նստում, հանգստանում, սիրում պուրակը, ինչի թողեն, բարձի թողի։ Ես ձեզ շատ եմ խնդրում, որպեսզի մեր բակի ջրի հարցը վերջնականապես լուծվի։ Դիմել են և թաղապետարան, և քաղաքապետարան, վերջին դիմում բողոքից անցել է մոտ 1 ամիս, պատասխանել են, որ խնդիրը կլուծվի 10-օրյա ժամկետում։ Ոչ, նա պատասխանեն ամեն տարի, այսօր կամ միսօրը գգանք։ Վարչական շրջանի կոմունալ բաժնի աշխատակիցների հետ կապ հաստատել այդպես էլ չհաջողվեց, այսօր լրատվականը հետևողական է լինելու խնդրի լուծմանը։ Մարիա Ռաքելյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։